Ստեփան Սաֆարյանը վարչապետի եւ երկրորդ նախագահի շնորհարության բում կոչվող փուչիկի մասին հեռակաբանավեճը նմանեցնում է Վինի Պուխի պատմությանը։ Մեկը մեղադրում է մյուսին փուչիկը փչելու մեջ, այն մյուսը նրան մեղադրում է փուչիկը պայթեցնելու մեջ։ Երկուսն էլ պարոն Սաֆարյանի այս բանավեճից փորձում են օգուտներ կորզել, դա նրանց չի հաջողվի, քանի որ երկուսն էլ հավասարապես վատանցյալ ունեն, բայց պարոն Սաֆարյանը կասկածում է, որ Քոչարյանը Տիգրան Սարգսյանին հանգիստ կթողնի ու կհարցակվի Սերժ Սարգսյանի վրա։ 2013 թվականի հունվարի 15-ին Ռոբերտ Քոչարյանը հարցազրույց տվեց և բառացիորեն ասեց հետևյալը. Ճիշտ է, իմ վերադարձի համար հիմնարար պայմաններ առկա են, բայց ես չեմ վերադառնում էթիկական պայմաններով, որովհետև մյուս կողմը իմ ընկեր Սերժ Սարգսյանն է։ Բայց, ասեց Սերժ Սարգսյան, քո վարչապետը վարչապետ չի։ Պարոն Հարիկյանի կարծիքով լավ կլիներ, որ Ռոբերտ Քոչարյանը լռեր։ Միայն մարտի 1-ը կամ գույք պարտքի դիմացը բավական է։ Նախկին այլախոհի տպավորությամբ ոչ միայն Ռոբերտ Քոչարյանը, այլև Տեր Պետրոսյանն էլ ամեն ինչի մասին կխոսեն, որպեսզի լռեն գլխավորի մասին։ Չեն խոսում ղազագրի մասին, ղազագիրը գիտեք որն է, չէ՞, գազի այդ գազագիր չէր, էլ այդ համաձայնագիրը, դա իսկական գազագիր էր։ Հայրիկյանն ասում է, Տիգրան Սարգսյանը Սերժ Սարգսյանին նշանակածն է, ավելի լավ է միանգամից իր իրավաճորդին դիմեր Ռոբերտ Քոչարյանը, ի վերջո նրա ժամանակներից է սկիզբ առել այսօրվա խայտառակ վիճակը։ Ցավոք սրտի, այնտեղից լավ բան սկիզբ առնել չէր կարող, մարտի 1-ը դրա վկայությունն է։ Քաղաքագետ Երևան Բոզյանի կարծիքով Քոչարյան Տիգրան Սարգսյան հակամարտության հիմքում ԲՀԿ-ն է, վարչապետն ինչ որ կերպ պետք է պատասխաներ ընդդիմադիր ամենաուժեղ քաղաքական կառույցի մեղադրանքներին, թե ինչու ենք այսօր վատ ապրում։ Մեղավորն ըստ վարչապետի ոչ թե ինքն է, այլ Քոչարյանի օրոք շնարարական բում կոչվող փուչիկը, որն իբր տնտեսական աճեր ապահովում։ Տիգրան Սարգսյանը այդպիսի քննադատությունով փաստացի խփեց նաև հանրապետական կուսակցությանը, որտեղ հանրապետական կուսակցությունը ինքը ունի որոշակի հասարակական լեգիտիմություն հասարակության մեջ, բացառապես Անդրանիկ Մարգարյանի կառավարության գործնեության ժամանակատվությամբ, որտեղ մարդիկ ճիշտ է շատ լավ էին ապրում։ Ռոբերտ Քոչարյանը չէր կարող չպատասխանել եւ պատասխանեց այնպես, որ Տիգրան Սարգսյանի կուսակիցները չեն կարողանում պաշտպանել վարչապետին Ռոբերտ Քոչարյանի փաստարկներից։ Որտեղ պաշտպանել դա նշանակում է փնովել կամ փչացնել հանրապետական նախորդ կառավարության գործնեությունը, Անդրանիկ Մարգարյանի գլխավորությամբ։ Երևան Բոզյանի կարծիքով տրամաբանական կլինի, որ Տիգրան Սարգսյանին հեռացնեն վարչապետությունից, բայց ինչու Քոչարյանը չի արվածում Սերժ Սարգսյանին, որը նշանակել է այսօրվա վարչապետին։ Սերժ Սարգսյանին ինքը կհարվածեր այն ժամանակ, երբ որ ինքը լիներ ֆինիշի վերջում, այսինքն նախագահական դրույթներից առաջ։ 3-4 տարի առաջ ինքը հարվածի Սերժ Սարգսյանին, կներեք, դա քաղաքական ամբողջունակություն կլինի։ 98 թվականից հետո Սաղասպեին Լևոնն է մեղավոր Թալանչիական բանը քաղաքական գնահատական պետք է տալ, ասենք, հանրապետական, ինչպես այն ժամանակվա օպոզիցիան։ Ինը